Ռուզաննա Բոշյան։ Քար շպրտողը։ Սուսան, մի մտիկ, էս քու տալը չի, էս չախին ըստի սա ի՞նչ ա շինը։ Թե ջուր ա տանըմ, լքցնի գնա, կաղն էլ ա, ղաստի մլուլ ա անըմ։ Ա, քու ի՞նչ բանն ա, թե ինչ ա անըմ, ուրշի գործերին խի ես խառնվըմ։ Ավլուկդ վեկ ալ գնանք, ամոթ ա, աչքդ չորս արել մտիկ ես անըմ։ Ասիլ մի, Սուսան, ես հեռու մարդ չեմ, ախր քու տալին շատ եմ հվանըմ։ Կարող ա դեսնի դա սիրած ունի, մեր թաղերը մտա ի՞նչ ա շինըմ։ Մտածում էի էռնակ տանողին, սիրուն, նամուսով, խելոք աղջիկ ա։ Խելոք աղջիկը սիրած կպհի, կամ էլ էս չախին աղբիրը կգա։ Անժիկ, էլև պակաս խոսալ մի, միենց կնիկ ես, քու հալքովը կացի։ Ի՞նչ ես նաչարին անում կպցնեմ։ Գալիս ես, արի, չէ, ես գնացի։ Գալիս եմ, աղջի, խի ես նեղանըմ, դրուստ խոսքից է մարդ կնեղանա։ Ուշ չլեր, թաքուն բուսուն պհեի, մի իմանայի, էս ինչ հաշիվ ա։ Ռիգունը տղեն Արշակն եկավ տուն, այ մերա, հետդ խոսալու բան կա։ Շատ իր ինձ ասեմ, պրծի, կնիկ բի։ Վախտը եկել ա, մտքիս մի նկա։ Ես էն Նազոյին շատ ի հվանըմ։ Ըսոր իմացա, ինքն էլ ա համոզ։ Էլ ետացնենք ոնչ։ Հենց էս գիրագի ինչ պետք նա հազրի, գնանք խնամխոս։ Վի, էդ էլ ուրիշ աղջիկ չգտար։ Այ տղա, շաշ ես, դա սիրած ունի։ Ըսոր եմ տեհել, մեր աղբրի կշտին ոտը կախ գծել, մլուլ էր տալի։ Այ մեր, ինչ սիրած, իմ կուշտն էր եկել։ Լա մի համբերի, լա խոսքս լսի։ Ոյ, քոռանամ ես, բա թեզ ասիր, ես էլ էն հարսին ինչ ասես ասի։ Էդ ի՞նչ ես ասել, կարամ իմանամ։ Ասել եմ, տալդ աչքիցս ընկավ։ Ես է գիտեի խելոք աղջիկ ա։ Ինքն էլ ամոթ ու գետինը մտավ։ Ինձ համոզում էր, թե ջուրն ա եկել։ Ասի, խաբիլ մի, էդ ջրի բան չի։ Բա մարդ էս չախին, գշերվա կեսին, տան աղջկանը ջուրը կղրգի։ Այ մեր, էդ բան ա, որ դուն ես արել։ Առանց մտածիլ խի ես խոսացել։ Ով գիտի, հմի Նազոն էլ գիտի։ Ըստի են ասել, բախտին քար գծել։ Մերա, ասում եմ, կարող ա Սուսոն տանը սոնցը դեռ բան ասած չլի։ Թե ասածը լի, մեր բանը բուրդ ա։ Հերն աղջկանը ինձ տվողը չի։ Կարող ա, կացի ես վաստամ ընդի, բանը հորն ու մոր անջակը չընկնի։ Սուսոյին տենամ, խնդրեմ, համոզեմ, ասեմ, նաչարիս սիրտը կոտրիլ մի։ Վեր կացավ, աղը արավ մահանա, ահը սրտմը դուռներուն ծեծեց։ Ոտը շեմքիցը դեռ ներս չդրած, Նազոյի մերը աղաքը կտրեց։ Էդ իմ աղջիկը քու սրտովը չի, ուզում ես գեղը մնանը մահանես։ Դե շուռ արի ուստի անգնա։ Էլ մեր դռներին տենամ ոչ ես քեզ։ Վի, սխալմունք ա ելել, այ քիրա, անմտածիլ մի բան ա ասել եմ։ Խի, դու գիտես ոչ, որ քո Նազոյին ես իմ աղջկա ղայդի սիրեմ եմ։ Խնդրեց, աղաչեց, իրար հսկացան։ Է, քանի տարվա հրեվաննին։ Հենց այդ գիրագի նշանը դրին, աշունքն էլ մի լավ հրսանիկ արին։ Էս պատմութինը թող ըլի խրատ, որ ուրշի կուռը քար չշպրտեք։ Մին էլ կտենաս, էդ քարը մի օր ձեր գլխին կընկնի, կարալ չեք պահեք։ Կարդաց Վաչե Մոսինյանը։